Koronavirüsü տնտեսական հետևանքների չեզոքացման 8-րդ միջոցառումը հաստատելու մասին հարցը զեկուցող փոխվարչապետ Մհեր Գրիգորյան, խնդրեմ պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն պարոն վարչապետ, ես սկիզբը կզեկուցեմ, բայց խնդրելու եմ թույլ տաք, որ պարոն Սարգսյան 80 չի լինի, որպեսզի այսօր ազատեմ մարդուն աշխատանքից, որտեղ ազատման պարագայում ինքը շատ ավելի քիչ նպաստ կստանա, քան այն մյուս առաջարկող ծրագրով։ Լինել, որովհետև այս ծրագիրն ըստ էության սոցիալական բնույթ ունենալով հասարակականություն ունի այն անձանց, ում կորոնավիրուսի առաջացած խնդիրների պատճառով է տնտեսվարողը աշխատանքից ազատել կամ աշխատանքը չի ստացվել հանրային ծառայության ոլորտում։ Պարոն վարչապետ, ուղղակի ուզում եմ զեկուցեմ, որ մեկուսացումից եւ ինքնամեկուսացումից մի քանի 100 հիմա հստակ չեմ ասի, մոտ 300 հնարավոր է չհաշվի սկզբանը չհաշվված ծնուններ ունենանք, դրանց մասով կարելի ամենակ բացառություն մտա